հաստատված ախտորոշումով մեր պացիենտը իրեն լավ է զգում, ջերմություն եւ այլ սիմպտոմներ չունի, հուսով ենք հենց այդպես է կշարունակվի։ Նույնը մեր ժամանակավորապես հատուկ վայրում ապրող քաղաքացիների մասով կարող եմ ասել, նրանք էլ բոլորը լավ են իրեն զգում, որևէ գանգատ չունեն եւ հույս ունենք, որ հենց այդպես էլ կշարունակվի այդ 14 օրը, որից փաստորեն մնաց արդեն 12 օր։ Ուզում եմ նաև տեղեկացնել, որ երեք առավոտյան վարչապետի մոտ տեղի ունեցած խորհրդակցությունից հետո կառավարությունը արտահերթ որոշում է ընդունել, որը հավանաբար այսօր կհրապարակվի եւ վաղը ուժի մեջ կգտնի, կմտնի հետեւյալի մասին. Իրանի իսլամական հանրապետության հետ սահմանափակումները, սահմանահատումների, գիտեիք, որ ընդունվել են երկու շաբաթ ժամանակով, մինչև մարտի 10-ը, սակայն պայմանավորված համաճարակային իրավիճակով Իրանում որոշում ընդունվեց այդ սահմանափակումները երկարացնել ևս երկու շաբաթով, եւ նրանք կգործեն առնվազն այս պահին ընդունված որոշումներով մինչեւ մարտի 24-ը, ինչպես նաեւ որոշակի բացառություններ, որոնք կային հատկապես բեռնափոխադրումների մասով, դրանք կհանվեն ժամանակավորապես նույնպես մնալով սահմանափակումների դաշտում։ Վերջնական որոշման հրապարակման մասին մենք կհայտնենք իհարկե մամուլով, որպեսզի բոլորը տեղյակ լինեն, սակայն ուզում եմ ասել, որ ամեն դեպքում որոշումը արդեն ընդունվել է, մնում է հրապարակումը եւ ուժի մեջ մտնելը։